Բաքվում դատավարությունը։ Շինծու։ Այն շինծու է, ինչն է, ինքը հայ ազգի հանդեպ է։ Այնտեղ գտնվող մարդիկ միայն մարմնավորումն են։ Այստեղ այլ հարց, որ մենք նաև գիտակցենք, որ դա բոլորիս են դատում։ Մեր ազգին են դատում։ Օրերս էլ հայտարարեցին, որ մենակ էս մարդիկ չեն, էլի մարդկանց են պահանջելու։ Դա էլ հերթական փաստումը դրանց մասին։ Բայց մեն ասած ձեր հարցը տվեք, ես պարզապես ուզում եմ, որ ճիշտ էս րոպեին ընկալում եմ, որ դա հայ ազգի դատն է, ոչ թե միայն։ Հիմա հայ ազգը ոնց է իրան զգում, երբ որ դատվում է Բաքվում, թող իրանք մտածեն այդ մարդկանց պատմական դերակատարության երևույթների մեջ, բացի լինելով հաղթանակած բանակի հրամանատար, բացի լինելով Արցախյան հանրապետության նախագահներ եւ արտգործնախարարներ եւ այլն, իրենք մարմնավորում են այսօր հայ ազգը այնտեղ։ Այդտեղ խնդիրը արդեն ուրիշ է, հայ ազգը ընկալում է, որ իրանց են դատում։